Ձեզ համար կանայք առողջապահական ակցիան այս տարի կատարման դեռևս երկրորդ շաբաթում ռեկորդային ցուցանիշ է գրանցել։ Երկու շաբաթվա ընթացքում 14,000 գին է դիմել Երևանի պոլիկլինիկաներ, ակցիայում ներառված անվճար հետազոտություններից օգտվելու համար։ Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչության պետը, ինչպես նաև աշխատակիցները, մարտի 10-ից ակցիայի ընթացքին հետևում են բուժհաստատություններ այցելելով։ Երևանի քաղաքապետարանի առողջապահության վարչության պետը կրկին հիշեցնում է. Ակցիային մասնակցելու առաջին քայլը պոլիկլինիկա, տեղամասային բժշկին դիմելը պետք է լինի։ Անշուշտ հերթեր էլ կան, բայց այս հերթում բոլորն են հերթագրվում։ Այսօր 130 թե 150 հոգի մարդեր միանգամից եկել հերթագրվել։ Ես վերևում նոր շեշտեցի մեր կանանց, որ ուրեմն ակցիան ամսի 7-ով չի վերջանում, այսինքն ով որ գրանցված է, ինքը անպայման հետազոտվելու է։ Դա կլինի ապրիլի 10-ին, հա, ինքը անպայման հետ, այսինքն ոչ մեկ, ես ուզում եմ կրկնեմ, եւ դա քաղաքապետի պահանջն է եղել դրված, որ ոչ մեկ դուրս չմնա։ 130 կին միայն մեկ օրում է հերթագրվել կրծքագեղձի սոնոգրաֆիկ հետազոտության համար։ Բժիշկները ժամանակն այնքան ռացիոնալ են բաշխում, որ մինչև աշխատանքային օրվա կեսը նաև հերթը կիսվի։ Այսօր ունեցել ենք մոտ 50 այցելու, 50 հիվանդ, որոնցից 3-ը ունեն քաղցկեղ, ուղարկել ենք Հայ-Ամերիկյան առողջության կենտրոն, այսինքն մեր կենտրոն անվճար մամոգրաֆիայի։ Մնացածներին, ովքեր չունեն լուրջ խնդիր, ուղղակի հետևել հսկողություն եւ իրենց պոլիկլինիկաներ պետք է դիմեն հետագա բուժման համար։ Այս տարի առաջին անգամ Երևանյան «Ձեզ համար» կանայքը անցկացվում է նաև առողջապահության նախարարության մասնակցությամբ։ Եվ այս տարի էլ, ինչպես նախորդ տարիներին, Երևանի քաղաքապետարանի հետ համագործակցելով մասնավոր հիվանդանոցներն են մասնակցում ակցիային։ Անկախ ենթակայությունից ակցիայով նախատեսված վիրահատություններ կատարում են մայրաքաղաքի բոլոր հիվանդանոցները։ Մինչ մարտի 21-ը արդեն 1009 կին է ուղեգրվել վիրահատության, 350-ը արդեն վիրահատվել են։ Օգտվելով արդի շնորհակալություն հայտնել քաղաքապետարանին ընձեռված հնարավորության համար, ամբողջ բուժ անձնակազմին եմ շնորհակալ իրանց վերաբերմունքի և ուշադրության համար։ Երեք շաբթի օրը վիրահատվել եմ, ամեն օր փոփոխություններ զգում եմ, շատ լավ, երկու շաբթի օրն է կգնամ տուն։ Եկ առաջի անգամ եմ ակցիայով եկել, բայց շատ հոգատար, ոչ մի տարբերություն բացարձակ, ու շատ շնորհակալ եմ։ Շատ շատերը դիմում են բարձիթող վիճակում, շատ մեծ չափսերի գոյացուններով, որը պրինցիպի, եթե ժամանակին, չգիտեմ ինչ հետակակված մենտալից է, թե նյութական անապահության հետ, եթե ժամանակին դիմեին, բուժման կարիք ունեցողները և ստանային համապատասխան բուժում, կարող է և գործը չհասներ վիրահատական բուժման։ Այսպիսով տարվա մեջ առնվազն 2 ամիս Երևանի քաղաքապետարանը անվճար բուժծառայությունների արշավ է իրականացնում, այդպիսով նպաստելով հավանական հիվանդությունները վաղ հայտնաբերելուն, բարձրացնելով կանխարգելման հավանականությունը։ Երևանի քաղաքապետի նախաձեռնությամբ այս տարվա հաջորդ ակցիան ամռանն է սպասվում, արդեն երկրորդ անգամ է անցկացվելու Երևանյան ամառ խորագրով։